Պարոն Վարդանյան, ողջույն։ Արձես։ Այսօր իսկապես իրավիճակը շատ մտահոգիչ է, պատերազմից հետո ստեղծված իրադրությունը մեր երկրում, եւ սկսենք թերևս Տավուշի իրադարձություններից, վերջին օրերին Հրանտ Բագրատյանը բավականին մտահոգիչ գրառում արեց, որին հաջորդեց Տավուշի մարզպետի մեկնաբանությունը, նա բավականին կոշտ հակադարձում արեց եւ այդ ամենը որակեց որպես անբարոյականություն։ Ձեր մեկնաբանությունը կապված այդտեղի իրավիճակի, դուք ունեք որոշ իրավիճակի վերլուծություն եւ տվյալներ։ Ասեմ, որ թեմային անդրադարձել են ոչ միայն Հրանտ Բագրատյանը եւ Տավուշի մարզպետը, այլ նաեւ գյուղապետեր, ընդդիմադիր գործունեություն ունեցող կայքեր գնացին այդ տարածաշրջան եւ պարզվեց, որ այն ինչ ասում է Հրանտ Բագրատյանը բացարձակապես չի համապատասխանում իրականությանը, համենայն դեպս այդ շրջանի գյուղացիները որևէ բանի մասին տեղյակ չէին, ոչ միայն գյուղապետերը, այլ նաև գյուղացիները, հովիվները, ովքեր որ այդ վայրերում են մշտապես գտնվում, եւ պարզվեց, որ դա ապատեղեկատվություն է, կամ պարոն Բագրատյանին սխալ ինֆորմացիա են տվել, կամ էլ ինքն է դիտավորյալ սխալ լուրեր տարածել, այնպես որ չկա որևէ բան, որ վերլուծության արժանի լինի։ Չեք կարծում, որ կարող եք նաև փողացիների կողմից վախ լինել, ինչ որ տագնապային իրավիճակներ։ Բայց լուրերը եկել են Երևանից, այլ ոչ թե գյուղերից, քաղաք հակառակ ուղղությամբ է գնաց։ Այստեղից են այդպիսի տագնապային տրամադրություններ հաղորդել։ Իրենց աղբյուրները չունեն։ Ահազանգերը եւ գյուղացիները պարզապես որևէ բանից տեղյակ չէին, ամենայն դեպս մի քանի կայքերով ես նայեցի գյուղացիների հետ հարցազրույցներ, որը մեկը չի տեսել ռուս զինվորներ, առավել եւս ադրբեջանցի զինվորներ, չափագրումներ անող, եւ բոլորի համար էլ դա հանելուկ էր, մարդիկ սովորական իրենց առօրյայում էին զբաղվում եւ որևէ բանի մասին տեղյակ չէին, ոչ էլ տեսել էին։ Ձեզ համար այնուամենայնիվս նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո կան մտահոգիչ կողմեր Տավուշի, Սյունիքի։ Տեսեք, ես մի քանի օր ադրբեջանական մամուլում միտեղ կարդացի, որ Հայաստանը պայման է դրել, որ Զանգեզուրով ճանապարհ տալու դիմաց, Ադրբեջանին դեպի Նախիջևան ճանապարհ տալու դիմաց, պայման է դրել, որպեսզի Ադրբեջանն էլ իր հերթին Հայաստանի ճանապարհ տա դեպի Ռուսաստան, եւ այդ ճանապարհը պետք է ձգվի Իջևանից դեպի Ռուսաստան Ադրբեջանի տարածքով։ Շատ հավանական է, որ խոսքը դրա մասին է, չափագրումները դրան են վերաբերվում, բայց ես չեմ պնդում, որովհետև դա ընդհանրապես բաց աղբյուրներից եղած, հիման վրա եղած ինֆորմացիա է, ամենայն դեպս պաշտոնական որևէ բան այս պահին չկա։ Ներքաղաքական իրավիճակին անդրադառնանք, 10 օր է ինչ գշին պահանջում է վարչապետի հրաժարական եւ կարող ենք սա որակել որպես աննախադեպ։ Մյուս կողմից ԳՇ-ն հայտարարությունից ավել որևէ քայլ չի ձեռնարկում, բայց մենք չենք տեսնում նաև վարչապետի հրաժարական կամ դրան հետևող քայլեր։ Ինչպես եք տեսնում այս իրավիճակի հանգուցալուծումը։ Մենք տեսանք նաև առաջին նախագահ հայտարարություն արեց, կխնդրեմ նաև ձեր մեկնաբանությունը այս մասով։ Լիովին կիսում եմ առաջին նախագահի տեսակետը, ես ինքս մի քանի անգամ այդ մասին իմ հարցազրույցներում ասել եմ, որ Հայաստանում կա քաղաքական ճգնաժամ եւ այդ ճգնաժամը պետք է լուծվի բացառապես համանadrական ճանապարհով, համանadrականության շրջանակներում։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ փորձում են բանակին ներգրավել քաղաքական գործընթացների մեջ, առավել եւս ովքեր այլ մարդիկ, այն քաղաքական գործիչները, ովքեր որ ռազմական հեղաշրջման կոչեր են անում, բացահայտ կամ ոչ բացահայտ, այդ մարդիկ Հայաստանի թշնամիներն են, այսպես չեմ վարանի կոշտ ձևակերպումներ տալուց, որովհետեւ մենք ռեսուրս չունենք բռնապետական, այսպես ռազմական խունտաների ճանապարհով գնալու։ Մենք տեսել ենք տարիներ շարունակ, թե ինչ կործաման եզրին են ասել այն երկրները, որոնք գնացել են այդ ճանապարհով։ Այո, կա քաղաքական ճգնաժամ, դրա լուծման ճանապարհը արտահերթ խորհրդանական ընտրություններն են։ Եվ բանակին ներգրավելը, ներքաշելը քաղաքական գործընթացների մեջ ամենևին էլ ճիշտ չի եւ Հայաստանի համար դա կարող է պարզապես աղետալի հետևանքների բերել։ Բարեբախտաբար գլխավոր շտաբի գեներալներն էլ կարծես դա հասկանում են, իրենք կարմիր գծեր չհատեցին, միայն քաղաքական հայտարարությամբ հանդես եկամ եւ ոչ ավել եւ ծայրահեղ քայլերի բարեբախտաբար չեն գնում։ Կարծում եմ Նիկոլ Փաշինյանը ինքն էլ իր երթին չպետք է գնա ծայրահեղականություններին։ Իհարկե լավագույն տարբերակն այն կներ, որ նստեր, գեներալների հետ խոսեր, բաց այսպես ամիջական քննարկում ունենար եւ ոչ ծայրահեղ միջոցների դիմելով հարցելուծեր։ Առաջին նախագահի երեկվա հայտարարությունից հետո նրան հիշեցին, որ 2008 թվականին փողոցում հենց նրա գլխավորած ուժը, որի թվում էր նաև Նիկոլ Փաշինյանը, որում էին մանվել, համադրելի էր այդ իրավիճակը եւ առհասարակ այդ հիշեցումն ու քննադատությունը տեղին էր, ասես։ Կարծում տեղին էր, ես Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակից չեմ եւ չեմ էլ պատրաստվում ամեն գնով պաշտպանել նրան։ Այո, 2008 թվականին եղել են, այսպես ասեմ, վիճահարույց հայտարարություններ հենց Ազատության հրապարակից, բայց դա չի նշանակում, որ եթե այն ժամանակ սխալ է արել, սխալ հայտարարություններ արել, հիմա չի կարող ճիշտ բաներ ասել։ Այո, իմ համար միշտ անընդունելի է եղել բանակը քաղաքական գործընթացների մեջ ներքաշելը, ով էլ ուզում է լինի, այսպես ընդդիմություն թե իշխանություն։ Այնպես որ այն ժամանակվա այդ մոտեցումները ես չեմ կիսում, բանակը պետք է զերծ մնա քաղաքական գործընթացների մեջ ներքաշվելուց, դա ամրագրված է մեր համանդրությամբ եւ բանակին, այսպես ասեմ, քաղաքական գործընթացների մեջ ներքաշելը դա համանդրական կարգի տապալում է։ Եվս մի այսպիսի դեպք է, եթե փորձենք հիշել, համադրելի արդյոք 99 թվականից հետո ստեղծված իրավիճակի հետ, երբ որ կար պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի եւ Քոչարյանի հակադրությունը։ Գիտեք ինչ, հակադրությունները նորմալ է որ կա, ասենք միշտ չէ, բայց շատ են եղել։ Սկսենք նրանից, բայց հարցն այն է, արդյոք հատվել են կարմիր գծեր, արդյոք համանadrություն է խախտվել։ Սա է հարցը։ Իսկ որ պաշտպանության նախարարի եւ այսպես նախագահի վարչապետի միջև տարաձայնություններ եղել են, դա Հայաստանում առաջին անգամ չէ։ Դա եղել է եւ 99 թվականի Վաղարշակ Հարությունյանի եւ Քոչարյանի միջև, լուրջ հակադրություններ են եղել նաեւ Ազգեն Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի միջև։ Ոնց որ ասում են, սա նորություն չի, բայց կարծես թե այսպես այն ժամանակ ամենայն դեպս որևէ մեկի կողմից չի եղել մոտեցում կամ ցանկություն բանակը ներքաշելու քաղաքական գործընթացների մեջ։ Իսկ այժմ կարծես այդպիսի հայտարարություններ որոշ շրջանակների կողմից հնչեցում են եւ բարեբախտաբար Օնիկ Գասպարյանը չի գնում այդ քայլին, նա կարմիր գծեր չի հատել։ Իսկ ամբողջ բանակը ձեր կարծիքով կամ Օնիկ Գասպարյանի ենթականները իր հետ համակարծիք են, որովհետև բոլորը իրենց կողմնակիցներին համարում են ժողովուրդ, եթե ընդդիմությունը հավաքված է, դիցուք 17 ուժերը նրանց համար իրենց կողմնակիցները ժողովուրդ են, մնացածը ժողովուրդ չեն եւ հակառակը։ Նույնը եւ բանակը, երբ որ հայտարարում ես, որ բանակը այսինչ մարդու կողքին է կամ բանակը ժողովրդի կողքին է, հիմա բանակը ում կողքին է, ամբողջական բանակը։ Տեսեք, բանակը պետք է մնա իր տեղում եւ կատարի այն գործառույթները, որը որ նախանշված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ։ Այսինքն բանակը պետք է պաշտպանի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, Հայաստանի Հանրապետության արտաքին սահմանները։ Եվ այսքանով պետք է նրա այսպես գործառույթները ավարտվեն։ Մնացած գործողությունների համար կան այլ մարմիններ։ Իսկ ձեր կարծիքով կա Օնիկ Գասպարյանի թիկունքում ինչ որ քաղաքական ուժ, Սերժ Սարգսյանը կամ արտաքին ուժեր, ռուսական ազդեցություններ։ Ես չեմ կարծում Օնիկ Գասպարյանը նման քայլի է գնացել այդ ուժերի դրդմամբ։ Ինքը պետականությունը կարող սպա է իր մեջ, հասկանում է ստեղծված իրավիճակը, ամենայն դեպս ես նրան գիտեմ որպես հայրենասեր, պետականամետ մարդ եւ վստահ եմ, որ նա գործողությունների դրդապատճառը արտաքին, այսպես արտաքին սադրանքները չեն եղել կամ էլ ներքին ներքաղաքական որոշ խաղացողների կողմից։ Կարծում եմ, դրա մոտ համբերության բաժակը լցվեց այն բանից հետո, երբ Գլխավոր պետ տեղակալ Տիրան Խաչատրյանին աշխատանքից հեռացրեց վարչապետը եւ հենց սա է եղել մոտիվացիան, որ նա պահանջել է վարչապետի հրաժարականը։ Այս խառնակ իրավիճակում արտաքին ուժերը ինչ դիրքորոշում ունեն։ Ну, արտաքին ուժերը շատ լայն է, ասել բազմաթիվ ուժեր կան։ Ռուսաստան արևմուտք ինչն է իրենց ձեռնտու։ Որոշ երկրների ձեռնտու Հայաստանում լինի ապակայուն իրավիճակ, ապակայունացված մտնոլորտ։ Այդ որոնք են այդ երկրները։ Նույնիսկ ես վստահ եմ, որ արևմուտքի շարժ չի բխում, որ Հայաստանում այսպես ժողովրդավարական գործընթացներից դուրս գան իրավիճակը։ Հայաստանում հաստատվի բռնապետություն, Հայաստանում զինվորականները իշխանություն վերցնեն, ռազմական խունտա լինի։ Իսկ ռուսական շրջանակներից ես տեսել եմ բազմաթիվ բացահայտ այսպես կոչեր հայտարարություններ, որ Հայաստանում Օնիկ Գասպարյանը պետք է ռազմական հեղաշրջում իրականացնի, Նիկոլ Փաշինյանին ձերբակալի եւ այլն։ Արամ Գաբրիելյանով, Սեմյոն Բաղդասարով մարդիկ, ովքեր որ Կրեմլի հետ սերտ առնչություններ ունեն, բաց այդ այդպիսի կոչեր են անում։ Այստեղից ես կարող եմ հետևություններ անել, որ Ռուսաստանը շահագրգռված է, որ Հայաստանում այսպիսի ապակայունացված իրավիճակ լինի։ Եվ ոչ միայն նշված մարդիկ, այդ թվում Սալավյովը եւ ռուսական ռոպագանդայի, Կրեմլի քարոշչամեքենայի որոշ այլ ներկայացուցիչներ։ Նրանք գրեթե բացահայտ հայտարարում են, որ Օնիկ Գասպարյանը պետք է ռազմական հեղաշրջում անի։ Իսկ նման հայտարարությունները հենց այնպես չեն լինում, ակնհայտ է, որ համաձայնեցված են հենց Կրեմլի հետ։ Իսկ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան այդ շրջանակից ինչ ազդակներ են ստանում։ Ես չեմ կարծում Սերժ Սարգսյանը Օնիկ Գասպարյանի մղել է նման քայլի, վարչապետի այս հայտարարությունը չեմ կիսում, ամենայն դեպս նման ապացույցներ էլ չեն եղել մինչ այս պահը։ Եթե լինեն, նոր այդպիսի բան կմտածեմ։ Նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի մասով էլ չկան այդպիսի ապացույցներ։ Ես չգիտեմ, արդյոք եղել են այդպիսի բան թե ոչ։ Իսկ քաղաքական ուժերի միջև ինչպես կստացվեն բանակցությունները։ Մենք տեսնում ենք, կարծես լուսավոր Հայաստանը պատրաստ է արտահերթ ընտրությունների ճանապարհով գնալուն, սակայն այսպես որոշակի նախապայմաններ կան, որոնք իշխանության կողմից այնքան էլ հեշտությամբ չեն ընդունվում։ Գիտեք ինչ, քաղաքական ուժերի մեծ մասը կարծես թե Նիկոլ Փաշինյանի խաղաղ է, ես այդպիսի տպավորություն ունեմ, ամենայն դեպս անում են այնպիսի հայտարարություններ, որոնք որ չեն բերում նոր արտահերթ խորհրդանական ընտրությունների անցկացմանը։ Ունենք որոշ քաղաքական ուժեր հայտարարում են, որ ոչ մի կերպ չեն գնալու արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Իհարկե դա նրանց իրավունքն է, ամեն քաղաքական ուժ ինքն է որոշում պայքարի իր ճանապարհը, բայց ես այս բանին չեմ տեսնում որևէ այլ ռացիոնալ ճանապարհ այս քաղաքական ճգնաժամը լուծելու համար։ Իշխանությունը ազգային ժողովում ունի բացարձակ մեծամասնություն, նրան ազգային ժողովում չեն կարող իմպիչմենտի ենթարկել։ Եվ միակ ճանապարհը մնում է այն, որ իշխանությունների վրա ճնշում գործադրվի եւ իշխանությունը գնա արտահայտ խորհրդանական ընտրությունների։ Մինչդեռ այսօր մենք տեսնում ենք, որ շատ կուսակցություններ դեմ են արտահայտում արտահայտ խորհրդանական ընտրությունների եւ փողոցային, այսպես պայքարի միջոցով փորձում են հասնել Նիկոլ Փաշինյանի հեռացմանը։ Հիմա կստացվի թե ոչ, դա ժամանակը ցույց կտա, բայց ես կարծում եմ, որ միակ ճանապարհը հենց արտահայտ խորհրդանական ընտրություններն են։ Նաև չեմ հասկանում այն ուժերի պահանջներին, որ Նիկոլ Փաշինյանը պետք է իրենց հանձնի իշխանությունը եւ իրենք 1 տարի հետո ընտրություններ կանցկացնեն։ Հայաստանում կա մոտ 100 քաղաքական կուսակցություն, նույն տրամաբանությամբ ահա կարող են 15-16 այլ կուսակցություններ էլ հավաքվել եւ Նիկոլ Փաշինյանին պահանջել, որ իշխանությունը իրենց հանձնի։ Դա բնականաբար հակաքաղաքագիտական է, հակասահմանադրական է։ Կա մեկ ճանապարհ, մեկ ռացիոնալ ճանապարհ եւ դա արտահերթ խորհրդանական ընտրություններն են։ Կամ էլ պետք է այդ 17 քաղաքական ուժերը այնպիսի ուժ ունենան, որ ստիպեն, այսպես ասեմ, փողոց, չէ, ոնց որ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը արեց այնպես, որ ազգային ժողովում իրեն ընտրեցին վարչապետ, նույն ձեւով էլ այդ կուսակցությունները պետք է օրինակի համար տեսականորեն ասում, իմ քայլը դաշինքին ստիպեն, որ իրենց տեխնացիոն ընտրեն վարչապետ, բայց Իմ քայլի պատգամավորները կարծես հաստատակաման եւ չեն պատրաստում որևէ մեկի օգտին քվեարկել։ Համենայն դեպս այդպիսի նախանշաններ ես չեմ տեսնում։ Դուք համաձայն եք, որ կամ տեսեք այդպիսի բան, որ գուցե ինչ-որևէ վախի մտնոլորտ կա կամ կոմպրոմատներով են սպառնում այդ պատգամավորներին։ Չի բացառում, այո, հնարավոր է նաեւ կոմպրոմատներ ունենան որոշ պատգամավորների վրա, չի բացառում նաեւ նյութական շահագրգռության դիմաց են ստիպում որ նրանք մնան իրենց տեղում եւ չմիանան այլ քաղաքական ուժերին, Հայաստան որը բան չի բացառվում։ Այո, հնարավոր է նաեւ այդ տարբերակը։ 17 ուժերին այնուհանդերձ ինչ ապագա է սպասում։ Ես կարծում եմ ինչ-որ մի փուլում այդ դաշինքը կսպառի իրեն եւ ուղղակի կփլուզվի, որովհետեւ այնտեղ հավաքվել են քաղաքական գործիչներ, քաղաքական կուսակցներ, որոնք երկար տարիներ կատաղի պայքարը մղել հենց միմյանց դեմ։ Այժմ նրանց բոլորին միավորել է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու եւ իշխանություն գալու հեռանկարը, սակայն եթե Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ չհեռանա եւ նրանց ծրագրերը առաջիկա ժամանակներս չիրագործվեն, այդ դաշինքը իմ կարծիքով կփլուզվի եւ ամեն մեկը կգնա իր ճանապարհով։ Իհարկե որոշ կուսակցություններ կարող են միասին շարունակել պայքարը, բայց այս 17-ի ֆորմատը իմ կարծիքով չի գործի։ ԲՀԿ-ն կարծես երկու դաշտում է խաղում, ինքնաբավ ուժ է որպես այդպիսին, ինչին է իրեն պետք է այսպես 17-ին միանալը, եթե ուների այդպես առանձին բավականին պատկառելի ընտրացանկված որպես երկրորդ ուժ։ ԲՀԿ-ն միշտ էլ աչքի է ընկել իշխանությունների հետ, ոչ միայն այս իշխանությունների, տարբեր ժամանակաշրջանի պայմանավորվածություններով, այո, սկսած Ռոբերտ Քոչարյանից, հետո շարունակած Սերժ Սարգսյանով, այժմ էլ հիմա, ինչ իր գործունեության ինչ որ մի փուլում եղել է իշխանությունների հետ համագործակցել է եւ ինչ որ մի փուլում էլ դուրս է եկել իշխանությունների դեմ։ Սա կարծես թե ԲՀԿ-ի համար գործելաոճ է դարձել։ Հիմա էլ օրինակ այդ կուսակցությունից վերջերս դուրս եկած պատգամավորներից մեկը Գևորգ Պետրոսյանը հայտարարում է, որ ԲՀԿ-ն այդքան էլ վճռական չէ իր գործողություններում։ Այնպես որ այս մեղադրանքները նաև այդ կուսակցությունից դուրս եկած պատգամավորի շուրթերով է ելնում, ոչ միայն տարբեր քաղաքական ուժերի եւ վերլուծաբանների կողմից։ Իհարկե ԲՀԿ-ի պահվածքը միշտ չի միանշանակ եղել եւ այժմ էլ իրենք մեկ նալին են խփում մեկ մեխին։ Գուցե դուրս եկած պատգամավորները նոր բևերի միանան, ասենք Ռոբերտ Քոչարյանի։ Չի բացառվում, իհարկե Հայաստանում որոշ իմանա չի բացառվում։ Ընդհանրապես Ռոբերտ Քոչարյանի շանսերը այս դեր լարված իրավիճակում նրա հարցազրույցներից հետո հանրային տրամադրությունները, եթե շոշափենք, ինչպես է գնահատում։ Ես չեմ կարծում ինքը շատ մեծ ընտրազանգված ունի Հայաստանում, ամենայն դեպս այդպիսի տրամադրություններ ես փողոցում մարդկանց հետ շփվելիս չեմ տեսնում։ Իհարկե նա ունի առելի ռեսուրսներ, ֆինանսական ռեսուրսներ, լրատվական ռեսուրսներ եւ այդ ռեսուրսների միջոցով փորձում է եղանակ ստեղծել քաղաքական դաշտում։ Կարծում եմ, եթե ընտրություններ լինի, նա կանցնի այո ազգային ժողով, բայց չեմ կարծում, որ կարող է այսպես տրիումֆ անել քաղաքական դաշտում եւ իշխանության գալ։ Իսկ ում են պատրաստվում փոխանցել իշխանությունը 17 ուժերը, որովհետև Սերժ Սարգսյանը հայտարարեց իր հարցազրույցում, որ չի պատրաստվում որպես վարչապետ կամ նախագահ կամ այլ ձևաչափով ավելի խորհրդականի տեսքով է պատրաստվում շարունակել իր գործունեությունը։ Հիմա այս 17 ուժերը Վազգեն Մանուկյանը 1 տարի հետո եթե գնաց, դրանից հետո ում համար են այսպես ասած ճանապարհ բացում։ Այդ կուսակցություններից եկած որոշ մեսիջներից այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ որոշները Ռոբերտ Քոչարյանի կողմից են, որոշները պայմանավորվածություն ունեն, որ ինչ որ մի փուլում պետք է այսպես տարանջատվեն եւ ընտրությունների միջոցով պետք է որոշվի, այնտեղ էլ ամեն ինչ միանշանակ չէ, մոտեցումները շատ տարբեր են եւ այդ կառույցը ընդհանրապես այդ 17 կուսակցությունների դաշինքը մոնոլիթ չի։ Իրենք տարբեր ուղղվածություն ունեցող, տարբեր շահեր հետապնդող քաղաքական ուժեր են, որոնք որ Իմ կարծիքով ինչ որ մի բան է, նույնիսկ իրենք իրենց հետ են խնդիրներ ունենալու եւ պայքարելու են միմյանց դեմ։ Այժմ նրանց ընդհանուր թիրախը Նիկոլ Փաշինյանն է, այս գործող կառավարությունը, բայց ելեմ շեշտում, այդ կուսակցություններից շատերը տարիներ շարունակ միմյանց դեմ են պայքարել, ընդ որում լրատվական դաշտում ամենակեղտոտ մեթոդներով միմյանց նկատմամբ այսպես հոդվածներ են պատվիրել, տարածել եւ այլն եւ Կարծում եմ, որ այդ միությունը ժամանակավոր է եւ երկար չի մնա։ Մնաք այդ կուսակցությունների ներկայացուցիչներից ոմանք պնդում են, որ իրենց միավորում միայն այս պահի համար է, հետագայում երբ որ լինի ընտրություններ, ամեն մեկը գնալու է իր ճանապարհով։ Շատ հնարավոր է։ Բայց նաեւ կան քաղաքականուժեր, որոնք որ ակնհայտորեն սատարում են Ռոբերտ Քոչարյանին։ Սերժ Սարգսյանը ասում է խորհրդական է ուզում լինել։ Ում է տեսնում նա իր հետնորդ որպես, ում խորհրդականն է ուզում լինել, հանրապետական կուսակցությունից է դա, թե կարծում եմ հարցն ավելի ճիշտ կլիպ, եթե ինքը պատասխանի, ես չեմ տեսնում այս բան հանրապետականից որևէ քաղաքական գործ չի, որ կարող է գալ իշխանության, այդպես մեծ վարկանիշ ունեցող քաղաքական գործ չի, ես չեմ տեսնում հանրապետականում։ Երբ Սերժ Սարգսյանը հարցազրույցի ժամանակ հայտարարեց, որ Կարեն Կարապետյանին էր փոխանցել իշխանությունը, դա ազնիվ հայտարարություն էր, ասես։ Կարծում եմ ոչ, ավելին նա ամեն ինչ արել է, որ իշխանությունը չանձնվի Կարեն Կարապետյանին, այլ անձնվի Նիկոլ Փաշինյանին, որովհետև երբ որ նա հրաժարական տվեց եւ եկավ ազգային ժողովում վարչապետ ընտրելու պահը, հանրապետականը կարող էր իր ներկայացուցիչներից մեկին առաջադրել վարչապետի պաշտոնում եւ անցկացնել։ Բայց նրանք չսատարեցին Կարեն Կարապետյանին առաջի փուլում, իսկ երկրորդ փուլում ընդհանրապես հանրապետական մի որոշ մասը գնաց եւ Նիկոլ Փաշինյանին ընտրեց, կարծում եմ հենց Սերժ Սարգսյանի հրահանգով։ Բայց նաեւ հասկանում եմ, թե ինչու է նա այդպես հայտարարություններ անում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը երբ որ եկավ իշխանության, հանրապետականի մի մասը այսպես տարբեր քրեական գործեր հարուցվեցին հանրապետականի մի մասի նկատմամբ, որոշները ստիպված փախել են Հայաստանից եւ այս առումով Սերժ Սարգսյանի նկատմամբ Սերժ Սարգսյանի մեղադրանքները հնչեցնում նաեւ սեփական կուսակցության մի մասը։ Եվ հաստատիորեն ստացվել է այնպես, որ Սերժ Սարգսյանը իշխանությունը տվել է մի մարդու, որը որ ձերբակալում քրեական գործեր է հարուցում հենց հանրապետականի ներկայացների դեմ եւ դրան գումարած նաեւ այս 44 օրյա պատերազմի աղետալի հետևանքները Հայաստանը կորցրեց Արցախի մի զգալի մասը, մոտ 75%-ը եւ այս առումով էլ Սերժ Սարգսյանին մեղադրանքներ են հնչեցնում սեփական կուսակիցները, թե ինչու է նա իշխանությունը հանձնել Նիկոլ Փաշինյանին։ Եվ այս տեսանկյունից բնականաբար Սերժ Սարգսյանը իրեն պաշտպանելու համար ամեն ինչ պետք է անի, որպեսզի ապացուցի, որ հենց ինքը չի տվել Նիկոլ Փաշինյանին իշխանությունը։ Քոչարյանին էլ պատասխան կարծեք, արդյոք մենք հիշում ենք նաև Քոչարյանի առաջին մեկնաբանությունը հեղափոխությունից հետո, երբ նա ասաց, որ իշխանությունը ճամբրուկ չէ, որ ուզենաս հանձնես, չուզենաս չհանձնես։ Դե բնականաբար Քոչարյանը ամեն ինչ անում էր, որ իշխանությունը հանձնվի հենց Կարեն Կարապետյանին, որի հետ ջերմ բարեկամական հարաբերություններ ունի, եւ Նիկոլ Փաշինյանին իշխանություն հանձնելը չէր մտնում նրանց պլանների մեջ։ Սակայն Սերժ Սարգսյանի կողմից, իմ կարծիքով Սերժ Սարգսյանի կողմից Նիկոլ Փաշինյանին իշխանությունը հանձնելը բոլորի խաղաքարտերը այսպես խառնեց եւ նաեւ հենց Ռոբերտ Քոչարյանի թիմակիցների կողմից Սերժ Սարգսյանի նկատմամբ այս տարիների ընթացքում բազմաթիվ մեղադրանքներ են հնչեցվել, թե ինչու է նա իշխանությունը հանձնել Նիկոլ Փաշինյանին, որն էլ իշխանության գալուց հետո քրեական գործ հարուցեց Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Այնպես որ այդ թևից էլ մեղադրանքներ կան հենց Սերժ Սարգսյանի դեմ։ Մի խորքային թեմայի կուզեին անդրադառնալ, մի վերլուծություն էի վերջերս լսում 2015 թվականի համանդրական փոփոխությունների հետ կապված, այդտեղ ասում էր, որ դեռ 2015 թվականին, երբ Սերժ Սարգսյանը նախատեսում էր համանդրական փոփոխությունները, ընդհանրապես այս համանդրական փոփոխությունները, հեղափոխություն, այդ ամբողջը Արցախի կոնտեքստում էր մեկնաբանվում, նաև այն, որ Սերժ Սարգսյանը փոփոխությունների գնալով ուզում եմ վերջապես այդ հարցը լուծված տեսնել, Արցախյան հարցի մասին է խոսքը, եւ լուծել ոչ միայնակ, որպեսզի պատասխանատվությունը կիսվի նաեւ խորհրդարանի վրա. Այո, տեսնում եմ կապ, այս 5 տարիների ընթացքում մեր երկրում առկա բոլոր տեխնաժամերը հենց Ղարաբաղյան հարցի հետ է կապված եղել, շատ հաճախ տեսանելի, շատ հաճախ ոչ տեսանելի. Ինչպես 30 տարվա ընթացքում ինչպես առաջին նախագահն է սիրում ասել, որ այս Հայաստանում տեղնացած բոլոր հաստատապես ոչ բոլոր, բայց քաղաքական ճգնաժամի մի մասը հենց դրա հետ է պայմանավորված, իհարկե։ Նույնիսկ 2015 թվականից, իսկ ավելի կոնկրետ 2015-ի վերջից եւ 2016 թվականի սկզբից Հայաստանի նկատմամբ շատ դուրս ճնշումներ են եղել ոչ միայն Թուրքիա-Ադրբեջան տանդեմի կողմից, այլ նաև Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը պահանջել է, որպեսզի Հայաստանը համաձայնվի Լավրովի պլանի հետ, որը ենթադրում էր 7 շրջանների վերադարձ ռուս խաղապահների տեղակայում Արցախում, իսկ հարցը, Արցախյան հարցը, Ղարաբաղի կարգավիճակի հարցը մնում էր անորոշ, թողնում էր անորոշ ապագային։ Սերժ Սարգսյանը դիմադրել է դրան, չի համաձայնվել այդ մոտեցման հետ եւ կարծում եմ մի շարք ճգնաժամերը 2015 թվականից ի վեր, նաև ապրիլյան պատերազմը հենց դրա հետ էր կապված։ Քանի որ նա չհամաձայնվեց այդ մոտեցմանը, Ադրբեջանը նաև Ռուսաստանի թողտվությամբ, այսպես ասեմ, փորձեց հարցը ռազմական ճանապարհով լուծել։ Այն ժամանակ ամբողջ խաղադրույքն այն էր, որ արագ կերպով մի քանի շրջաններ կգրավի Ադրբեջանը, այնուհետև Հայաստանը ստիպված կլինի օգնությամբ օգնության կոչով դիմել Ռուսաստանի եւ ռուս խաղապահները այդպես կտեղակայվեն Արցախում։ Եվ բայց այն ժամանակ դա տեղի չունեցավ։ Սերժ Սարգսյանը իմ կարծիքով դեմ է եղել այդ տարբերակին, Լավրովի պլանի տարբերակին։ Եվ հենց դրա հետ կապված մի շարք այսպես լուրջ ճգնաժամեր են եղել Հայաստանում։ Եվ կարծում եմ ամեն դեպքում ինքը գնում էր երրորդ ժամկետի ոչ թե նրա համար, որ այդ հարցը լուծեր, հարցի լուծումը մոտ չէր։ Ինքը ավելի շատ ամեն ինչ անում էր, որպեսզի թույլ չտա այդ Լավրովի պլանի իրագործումը։ Մանավանդ որ 2010 թվականից սկսած Ադրբեջանը զգալիորեն ավելացրեց սպառազինությունների ձեռքբերումը, մի քանի միլիարդ դոլարի զենք գնեց եւ հասկանալով, տեսնելով, որ արդեն ռազմական առումով հավասարակշռությունը խախտվել է, իրենք ամենքերբ փորձում էին լուծել այս հարցը ռազմական ճանապարհով։ Կոնֆլիկտի ընդհանուր լուծման նախադրյալներ այլևս չկային, Ադրբեջանը ինքը բացայտ հայտարարում էր, որ որևէ կերպ որևէ տարբերակով չի համաձայնվելու Արցախի ինքնորոշմանը, ինչպես որ պնդում էր հայկական կողմը, եւ հարց տեսնում էր միայն ռազմական ճանապարհով լուծելու մեջ, ինչին բնականաբար հայկական կողմը պետք է դիմադրեր, ընդ որում Նիկոլ Փաշինյանն էլ բավականին երկար ժամանակ այս պատերազմը սկսելուց ի վեր դեմ էր արտահայտվում ռուս խաղապահների տեղակայմանը եւ միայն այն բանից հետո, երբ մեր դիրքերը շատ թուլացան, մեր գործերը ռազմաճակատում վատացան, բարդացան, պատերազմի կեսից նա համաձայնվեց ռուս խաղապահների տեղակայմանը։ Լավ, շնորհակալություն ձեր վերլուծության համար։